1988 թվականին սկսված Արցախյան շարժումը 1991 թվականին արդեն վերածվել էր Արցախյան ազատամարտի։ 1991 թվականի ապրիլ-օգոստոս ամիսներին ադրբեջանական ՕՄՈՆ-ը ԽՍՀՄ ներքին զորքերի եւ 4-րդ բանակի ստորաբաժանումների հետ համատեղ նախաձեռնում է Արցախի հայկական բնակավայրերի տեղահանման օլցո օպերացիան։ Խորհրդային ներքին գործերի նախարարության ներքին զորքերը եւ խորհրդային բանակը ուղակի մեջ են առնում հայկական գյուղերը։ Ռազմաօպերացիայի հետևանքով սպանվում է Կողոպուտի ենթարկվում եւ Բռնի տեղահանվում մեծաթիվ հայ բնակչություն։ Բացառիկ դժվարությամբ ու մարդու իրավունքների աղաղակող զանգվածային խախտումներով աչքի ընկնող օպերացիան կտրուկ կերպով բարձրացնում է լարվածության մակարդակը տարածաշրջանում եւ ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը տեղափոխում ռազմական հարթություն։ Սրանով սկիզբ է դրվում Արցախի դեմ ադրբեջանի լայնազավալ ագրեսիային։ Արցախ-ադրբեջանական հակամարտության կարգավորման առաջին փորձերից մեկը ձեռնարկում են Ռուսաստանի Դաշնության նախագահ Բորիս Ելցինն ու Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբաևը։ 1991 թվականի սեպտեմբերի 20-ից 23-ը Ռուսաստանի և Ղազախստանի նախագահների գլխավորած միջնորդական առաքելությունն այցելում է Բաքու, Ստեփանակերտ և Երևան։ Այսի արդյունքներով սեպտեմբերի 23-ին Ժելեզնովոցկում ստորագրվում է հուշագիր, որը նպատակ ուներ պայմաններ ստեղծել բանակցային գործընթաց սկսելու համար։ Այն նախ և առաջ բարի մտադրությունների հռչակագիր էր, առանց դրանց իրագործման որևէ մեխանիզմի, սակայն բանակցային այս գործընթաց արագ փակուղի մտավ։ 1991 թվականի սեպտեմբերի 25-ին Ստեփանակերտը առաջին անգամ գնդակոծվում է Ադրբեջանի տարածքից ալազան հրթիռներով։ Նոյեմբերի 20-ին Բեշթաշեն գյուղի մերձակայքում կործանվում է Ղազախստանի ու Ռուսաստանի դիտորդներին տեղափոխող մի 8 ուղաթիռը։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախը հռչակվեց հանրապետություն, իսկ 3 ամիս անց, դեկտեմբերի 10-ին, հանրապետությունում անցկացվեց անկախության հանրաքվե։ Արցախահայության բացարձակ մեծամասնությունը քվեարկեց անկախության օկտին։ Արդեն տարեվերջին Արցախից դուրս բերվեց ԽՍՀՄ ներքին զորքերի հատուկ նշանակության դիվիզիան։ Իրավիճակն Արցախում աստիճանաբար առավել էր սրվում։ ՝ 1992 թվականի փետրվարի 24-ին Իրանը միջնորդական առաքելություն է սկսում հրադադար հաստատելու համար։ Արտգործնախարար Ալի Ակբար Վելայաթին մի քանի անգամ այցելում է տարածաշրջան։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Ակբար Հաշեմի Ռաֆսանջանիի հրավերով Թեհրան են ժամանում Հայաստանի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը և Ադրբեջանի նախագահի պաշտոնակատար Յաղուբ Մամեդովը։ Կողմերը պայմանավորվում են դադարեցնել կրակը և միաժամանակ բացել բոլոր կոմունիկացիոն ճանապարհները։ Պայմանավորվածությունները, սակայն, այդպես էլ մնում են թղթի վրա։ Մայիսի 8-ի գիշերը հայկական ուժերն ազատագրում են հայոց Բեշթաքաղաք Շուշին։ Հարսանիկ լեռներում բացառիկ ռազմագործողությունը գլխի վայր շրջում է իրավիճակը։ Մայիսի 18-ին հայկական ուժերը վերահսկողության տակ են առնում Լաչինը, բացելով այդքան կենսական անհրաժեշտության միջանցքը Արցախի և Հայաստանի միջև։ 1992 թվականի գարնանից հակամարտության խաղաղ կարգավորման գործին է լծվում նաև ԵՀԽ-ն։ Մարտի 24-ին Հելսինկիում անցկացվում է ԵՀԿ-ի առաջնորդների առաջին արտահերթ հանդիպումը։ Նույն թվականի օգոստոսի 4-ին Հռոմում ԵՀԽ-ի հովանու ներքո տեղի են ունենում Արցախյան հարցով առաջին բանակցությունները, որոնք սակայն ավարտվում են անարդյունք։ Հանդիպման առաջին օրը Ստեփանակերտի պատվիրակները բոյկոտում են ի նշան բողոքի լքում բանակցային սենյակը։ Արցախի պատվիրակության ներկայացուցիչները Բորիս Արուշանյանը, Ռոբերտ Քոչարյանը, Հրանտ Խաչատրյանը հայտարարում են, հանդիպման նախագահողը իտալացի Մարիո Ռաֆայելին հետ է կանգնել ձեռք բերված պայմանավորվածություններից, ըստ որի Ստեփանակերտը հատուկ կարգավիճակ էր ստանում բանակցային սեղանի շուրջ։ Հոկտեմբերի 24-ին ԱՄՆ կոնգրեսը բանաձև է ընդունում դատապաշտելով Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ագրեսիան։ Դեկտեմբերի 12-ին ադրբեջանական օդուժը ռմբակոծում է Կապան քաղաքը։ 1993 թվականին ՄԱԿ-ը մի քանի բանաձևեր է ընդունում կրակի դադարեցման շուրջ, որի արդյունքում հրադադար էր լինում ընդամենը մի քանի օր։ Պատերազմը շարունակվում էր, հայկական կողմի առավելությունն օրերից օր ամրապնդվում։
1993-94 թվականների ձմռանն Ադրբեջանը հակագրոհ է ձեռնարկում, որը սակայն տապալվում է։ Ձմեռային այս ձախողումն էլ թերևս ստիպում է Ադրբեջանին վերանայել իր դիրքերը։ Մինչև այդ Ադրբեջանը փաստորեն անտեսել էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1993 թվականի բոլոր 4 որոշումները, հույս ունենալով ջախջախել հայկական կողմին։ Արդեն 1994 թվականի գարնանը հայկական զինված ուժերին հաջողվել էր ազատագրել Արցախն ու նրա շուրջն անվտանգության գոտի ստեղծել։ Ադրբեջանը հայտնվել էր անելանելի վիճակում։ Ռուսաստանի անմիջական միջնորդությամբ 1994 թվականի մայիսի 12-ին Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարների միջև ստորագրվում է անժամկետ զինադադար։ Այնուհետև կրակի դադարեցման ռեժիմը պարբերաբար խախտվում է 22 տարի, մինչև 2016 թվականի ապրիլ։ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերն ադրբեջանական կողմը Արցախի նկատմամբ իրականացնում է հրադադարից ի վեր ամենալայնազավալ ռազմական գործողությունները։ Ագրեսոր Ադրբեջանը կիրառում է իր զինանոցի գրեթե ամբողջ ներուժը։ Թեև մարտերը տևում են 4 օր, ապրիլի 5-ին ժամը 12:00-ի դրությամբ հաստատվում է հրադադար։ Հեշտական հրադադարը, որը պարբերաբար խախտվելու էր ու շարունակաբար կյանքեր խլելու։ Եվ ահա 2020 թվական սեպտեմբերի 27-ին առավոտյան 7:10 ռոպեին լուր տարածվեց։ Ադրբեջանը Արցախա-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով լայնամասշտաբ ռազմական գործողություններ է սկսել։ Հրետակոծվում է նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում Ստեփանակերտը։ Այսօր պատերազմի 16-րդ օրն է։